Ես կարծում եմ յուրաքանչյուր ֆորմա, որը որոշվում է որևէ մի միջոցառման կազմակերպման դուք տեսակ, որ ռացիայի քննականության առավելությունը մի փոքր այլ ֆորմատով է տեղի ունենում, մի փոքր ավելի հիտեր են և ծանրաբեռնված է, և իրականում ներսի ապահովում է և ուղիղ եթերը և ամբողջ նյութերը, որոնք որ ներսում նկարահանվում է տեսաձայնագրերը, բացի այդ ուղիղ եթերով տրվել, նաև տրվել է բոլոր հեռախոսներին, ովքեր ցանկացել են, դա ընդհանրապես կազմակերպական հարցեր, և հենց հիմա դուք գտնվում եք Երևանի քաղաքապետարանի ներսում, և ես ըստեղ ազգությունում ես ես կներեք ժողովուրդ ջան, բայց այնուամենայնիվ քաղաքապետարանը ամենակարգանքով լրագրողների և այլ պաշտոնյաների միջև հանդիպման վայր չէ, այսօր երթնականության առարողությունը, որը մենք տվել ենք և ուղիղ եթերով, և ես այստեղ կարող եմ դեմ բացել։